Սիրելի հայրենակիցներ, իշխանավորները օգտվում են առիթից, որ մենք բարձր բեմերից վիրավորանքներ չենք հնչեցնում։ Իրենք օգտվում են նրանից, որ մենք հայհոյանքներ չենք հնչեցնում։ Բայց այսօր Նիկոլ Փաշինյանը հատեց բոլոր սահմանները։ Նա վիրավորեց հայ կնոջը, նա վիրավորեց հայ մորը։ Մեզ համար դա անընդունելի է։ Սկզբում Նիկոլ Փաշինյանը թիրախավորեց մետրոյում արցախցի կնոջը իր երեխայի հետ։ Այսօր Նիկոլ Փաշինյանը թիրախավորեց բուժաշխատող Արփինե Սողոյանին, ով անհետ կորած Հրանտ Պապիկյանի քույրն էր։ Մեզանից յուրաքանչյուրը կարող է լինել Նիկոլ Փաշինյանի հաջորդ զոհը։ Սիրելի հայրենակիցներ, հասկացեք, թե ինչ է կատարվում։ Մեզանից արդեն մեր կարծիքի իրավունքն են խլում։ Մեզանից արդեն մեր խոսքի ազատությունն են խլում։ Մեզանից խլում են կնոջ նկատմամբ հարգանքը։ Մեր երկրին պետք է նոր առաջնորդ, այնպիսի առաջնորդ, ով գիտի կնոջ նշանակությունը և դերը հայ ընտանիքների կյանքում, այնպիսի առաջնորդ, ով կարող է սթափ գիտակցել, որ ընտանիքների սյունը դա հայ կինն է, և այդ նոր և հաջորդ առաջնորդի անունն է Սամվել Կարապետյան։